Այլ խնդիր է, թե ինչ են արել 4 ամսվա մեջ։ Ոչ մի բան։ Ամեն ինչ արել են, որ սկզբից վատ լինի, ամեն ինչ։ Հետո երբ հայտարարել են կարանտին, հայտարարել են հայտարարելու համար։ Հիմա էլ ես կարծում եմ նույնն է, ընդամենը հա ձևի համար, ես գիտեմ, որ պլան ա դրած ոստիկանների վրա, որովհետև խոսել եմ ոստիկանների հետ փողոցում, որոնք ասում են, որ իրանց վրա պլան ա դրած գրել բան, հա, այդ 20 հոգու վրա տուգանքներ, բաժանել այդ դիմակները, որտեղից են այդ դիմակները։ Դա բարդ մաթեմատիկա չի, դա ընդամենը թվաբանություն է, պետք է հաշվել, ինչքան է ծախսվել, հարցրեք, ինչ է նստում պետության վրա մեկ թեստը, այսինքն ինչքան են պետությունը ծախսել այդ թեստի վրա, և ինչքանն է անվճար եղել, ինչքանը վճարովի։ Այ այսպիսի բաներ, որ հարցերը դուք հարցնեք, ստանաք պատասխանները, դեմ տակ կտենաք, որ Արսեն Թորոսյանը հանցագործ է։